Այն բանից հետո, երբ Իրանը հայտարարեց, թե սկսել է ուրանը բարձր մակարդակի հարստացման աշխատանքներ, ԱՄՆ-ի նախագահ Բարակ Օբաման ասաց, թե իր երկիրն էլ սկսում է Իրանի նկատմամբ խիստ պատժամիջոցներ մշակելու աշխատանքներ։ Սակայն Օբաման ավելացրեց նաև, թե Իրանի առջև դեռևս բաց են միջազգային համայնքի վստահությունը նորից ձեռք բերելու դռները։ Այլապես եկող մի քանի շաբաթների ընթացքում կմշակենք պատժամիջոցների այնպիսի ծրագիր, որը ցույց կտա նրանց, թե որքան են մեկուսացված միջազգային համայնքից ու աշխարից, հայտարարեց Օբաման։ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը պատժամիջոցների 3 փուլ է իրականացրել ընդդեմ Իրանի, քանի որ վերջինս չէր ենթարկվում ուրանի հարստացման ծրագրերից հրաժարվելու պահանջին։ Օբաման հույս է հայտնում, որ Իրանի դեմ ԱՄՆ-ի պատժամիջոցները հավանության կարժանանան միջազգային համայնքի կողմից։ ՄԱԿ-ն էր հովանավորել այն գործարքը մի քանի երկրների հետ, որոնք պիտի Թեհրանին հղեին ուրանն արտասահմանում հարստացնելու, ապա հետ Իրան առաքելու մասին կոչ, սակայն այս կոչին Իրանը շարունակ տալիս է հակասական պատասխաններ։ Օբաման հայտարարում է, թե դա առիթ է տալիս կասկածել, որ նրանց միջուկային կայաններն ունեն միայն խաղաղ նպատակներ, և ենթադրել, որ այս գործարքը տանում է դեպի սպառազինում։ Ռուսաստանի ազգային անվտանգության ծառայության ղեկավար Նիկոլայ Պատրուշևը նույնպես գտնում է, որ ուրանի հարստացման աշխատանքներին զարկ տալու եղանակով Իրանը հարցականի տակ է դնում միջուկային իր ծրագրերի խաղաղ նպատակները։ Ուրանի մինչև 20%-ի հարստացման աշխատանքները այլ երկրներում իրոք մեծացնում են կասկածները, ասում է Պատրուշևը։ Ինչ վերաբերում է Չինաստանին, ապա մինչև հիմա միայն այս երկիրն է հանդես գալիս պատժամիջոցների դեմ ամենահաստատուն ընդդիմությամբ։ Իսկ Իրանը շարունակում է իր արամերժ հայտարությունները։ Չորեքշաբթի օրը Թեհրանը հայտարարեց, թե պատրաստ է արևմուտքի հետ գնալ համաձայնության։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։